Չնայած մի շարք մարտահրավերներին, Հայ Էկոնոմ Բանկը 2022 թվականը ևս ամփոփեց հիմնական ցուցանիշների զգալի աճով։ 2022 թվականի բանկի ռազմավարական զարգացումը պլանավորելիս մեր առջև դրել էինք հստակ նպատակ՝ ամրապնդել բանկի դիրքերը շուկայում։ Ինչի հաջող իրագործման մասին է փաստում բանկի գործունեությունը բնութագրող հիմնական ցուցանիշների զգալի աճը։ 2022 թվականին տեղաբաշխվեցին ավելի քան 2 միլիարդ դրամ և 9.5 միլիոն դոլար ծավալով պարտատոմսեր։ Բանկի կապիտալը համալրելու նպատակով իրականացվեց 1 միլիարդ դրամ ծավալով բաժնետոմսերի տեղաբաշխում, փոքր բաժնետերի քանակը հասցնելով մոտ 6300-ի։ Կարևորելով տեխնոլոգիական զարգացումը, հաշվետու տարում ներդրվեց Apple Pay-ը, Google Pay-ը, ինչպես նաև սեփական AEP Pay անհպում վճարման եղանակը, իսկ AEP Mobile հավելվածը և AEP Online համակարգը լրվեցին արդի լուծումներով։ Հայ Էկոնոմ Բանկը շարունակեց սերտ գործակցությունը միջազգային գործընկերների հետ, ներգրավելով ավելի քան 70 միլիոն դոլարին համարժեք վարկային ռեսուրս, որն ուղղվեց բանկի համար ռազմավարական առաջնահերթ ուղղություն հանդիսացող միկրո, փոքր և միջին ձեռնարկությունների զարգացմանը։ Բանկը ունի տպավորիչ արդյունքներ ակտիվների աճ, ինչպես նաև պորտֆելի բավականին գոհացնող որակ, ինչը շատ ոգևորիչ է։ Տարեկան ժողովում հաստատվեց խորհրդի նոր կազմը։ Ժողովից հետո կայացած խորհրդի նիստում նախագահ ընտրվեց Սարիբեկ Սուքեսյանը, տեղակալ Արամ Խաչատրյանը, քարտուղար Լուիզա Պետրոսյանը։ Առավելագույնս առաջնորդվելով բանկի հետագա զարգացման և բաժնետերերի շահերով, բաժնետերերի ժողովը որոշեց 2022 թվականի արդյունքներով բանկի բաժնետերերին վճարել շահաբաժիններ։ Վստահեցնում եմ, որ շարունակելու ենք անշեղորեն իրականացնել բանկի ռազմավարական ծրագիրը, ապահովելով կայուն զարգացումն ու առաջընթացը։ Տարեկան ժողովի ավարտին խորհրդի նախագահ Սարիբեկ Սուքեսյանը նշեց, որ կորպորատիվ սոցիալական պատասխանատվության շրջանակում բանկը 100 միլիոն դրամ կհատկացնի Հրազդանի թիվ 14 հիմնական դպրոցի հիմնանորոգման աշխատանքների ֆինանսավորմանը։ Հայ Էկոնոմ Բանկ, երբ մեր շահերը համընկնում են։